հայտարարությունը ստորարկելուց հետո մտածեցի, որ ինչ-որ քայլ պետք է արվի։ Առաջինը մտածում էի, որ պետք է գնամ հրապարակ ելույթ ունենամ և իմ ասելիքը ներկայացնեմ, սակայն գրիպով հիվանդացա։ Եվ այդ վիճակում չէի կարող գալ ոչ ելույթի, բնական է, ուրիշներին չվարակելու համար, ոչ էլ կարող էի հացադուլի նստել։ Հիմա գրիպից բուժվեցի, այդ իսկ առումով ազատորեն արդեն եկա և անցա հացադուլի։ Ես պահանջում եմ Նիկոլ Փաշինյանին քրեական պատասխանատվության ենթարկել երկրի սահմանադրական կարգը տապալելու համար։ Ուրեմն, Սահմանադրության 116-րդ հոդվածը հստակ սահմանում է, թե որ հարցերն են, որոնք պետք է լուծվեն միայն միջազգային պայմանագրի հիման վրա։ Այդ ցանկը, եթե 116-րդ հոդվածի նայեք և հայտարարությունը նայեք, միայն մեկ կետ կա, որը կարող էր հայտարարության միջոցով լուծվել, դա հրադադարն է։ Մնացած բոլոր հարցերը պետք է միջազգային պայմանագիր կնքվեր, հետևապես անցներ միջազգային պայմանագրերի ընդարձակարգով, այսինքն պետք է դիյուն ներկայացվեր սահմանադրական դատարան, սահմանադրական դատարանը պետք է տար, որ այն համապատասխանում է Հայաստանի Հանրապետությանը, որտեղ նույնպես հարց կա, ինչ չիտում, որ սահմանադրական դատարանը կարող էր ասել, որ դա համապատասխանում է, այսինքն հանրաքվե դնելու անհրաժեշտությունը կարող էր նաև մեջտեղ գար, այդպիսի հարց առաջանալ։ Եթե սահմանադրական դատարանը կտար, որ այն համապատասխանում է Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը, դրանից հետո պետք է գնար ազգային ժողով, և ազգային ժողովը պետք է վավերացներ, որից հետո կարող էր ուժի մեջ մտնել։ Սա է իմ միակ պահանջը, որ զուտ իրավական ճանապարհով պետք է մենք գործառույթում սահմանադրական դատարանը ինչ-որ բան կարող է փոխել։ Այս պահին որևէս չէ գործառույթ չունի, քանի որ սահմանադրական դատարանը ինքը չի կարող իր կողմ նախաձեռնությամբ որևէս է հարց քննարկել։ Սահմանադրական դատարան պետք է համապատասխան սուբյեկտը դիմի, որպեսզի սահմանադրական դատարանը կարողանա այդ հարցը քննարկել։ Տվյալ դեպքում կառավարությունը պետք է դիմի սահմանադրական դատարան։ Պարոն Բալյան, ձեր երկու որդիները ստեղության պետական պաշտոնների են եղել, մեկը այսօր արդեն դադարեց, երեքն էլ, մեկը ստեղության այսօր արդեն դադարեց լինել պաշտպանության նախարարության փոխնախարար, այս մասով մտավախություն չունեք մյուս որդիների հետ կապած, որ գուցե ազատ են նրանց աշխատանքից? Ես ոչ թե մտավախություն չունեմ, ինչ որտեղ համոզվացել եմ, որ նման փորձեր կարվեն, բայց եկեք ճիշտ գնահատենք, հայրենիքի հանդեպ ունեցած պարտքի զգացումը ինձ թվում է միշտ էլ առավել է, քան մարդու անձնականը։ Եթե անձնական տեսակետից վերցնենք, իմ առողջականն էլ թույլ չի տալիս, որ ես հացադուլի նստեմ, բայց ավել լավ է մեկ մարդ գնա ինքնակործանման, քան երկիրը շարունակի այս գահավիժումը։ Իսկ որդիները ինչ տեսակետ ունեն ստորագրված այս փաստաթղթի մասով, զրուցել եք, ինչ են ասում, թե որդիների հետ նման թեմաներ չեմ քննարկել ես, բայց ես ունեմ իմ համոզմունքը և միանշանակ ասում եմ, որ սա ազգադավ փաստաթուղթ է, կապիտուլացիոն ծրագիր է, որը իրականացվել է, չեմ կարող ասել արտաքին ուժերի ճնշմամբ է դարվել, թե անգիտությամբ, բայց փաստը մնում է փաստ։ Պարոն Բալյան, ընտանիքի անդամները, որ իմացան, որ պատրաստում եք հացադուլ անել, ինչ ասացին ձեզ? Սկսեցին աղաչել, որ նման քայլի չդիմեմ, ուրիշ։ Եվ մեկ հարց, ներկա պահին Նիկոլ… Ասիտի բոլոր երեքն էլ, ասեմ։ Ներկա պահին Նիկոլ Փաշինյանի իրավական առումով պատասխանատվության ենթարկելու իրավասու մարմին կա և ինչ գործընթաց պետք է իրականացվի դրա համար։ Իհարկե կա, երկու սուբյեկտ կարող են քրեական գործ հարուցել, մեկը Հանրապետության գլխավոր դատախազն է,
մյուսը հատուկնչական ծառայության պետը եւ իրենց յուրաքանչյուրի հարցը ուշացնելը դա նշանակում է որ իրենք անգործունեություն են ցավալում Պարոն Մանուկյան ինչպես անցավ երեկոն եւ արդյոք մարդիկ մոտենում էին հարցնում էին կամ ինչ որ խոչընդոտներ ունեցել եք Չէ խոչընդոտ չկար Գարիկ հետ անցկացրել ենք պարբերաբար մարդիկ էին մոտենում քաղաքացիներ, հասարակական գործիչներ, մշակութային գործիչներ, քաղաքական կուսակցությունների ներկայացներ, երբեմն հորդորում էին դադարեցնել հացադուլը, երբեմն ուղղակի զորակցական խոսքեր են։ Այդ մարդկանցներն ասեմ ամենատարապալին երեկոնից հետո կարոտա շենքի դիմաց անհետ գործների հարազատներին տեսնել են։ Ուղղակի անօգնականությունը դու հասկանում ես որ դու որպես քաղաքացի ոչինչ չես կարող անել ով կարող է անել կառավարությունում նստած է բայց այնքան ինքան կարող է որ պետք է ավելի շուտ դրա մասին մտածել որ չի կարող անել եւ մտածում ես որ իրոք ճիշտ է որ օր առաջ րոպե առաջ նա պետք է հեռանա որովհետեւ նույնիսկ այս պահին խափում է այս պահին այդ մարդկանց է խափում սլակներն ուղում է փող վարչապետին, կիսատ է հանդիպում։ Պետք է մտածել հայտարարություն ստորագրելուց առաջ անհետ կորածների մասին, պետք է մտածել գերինկած մեր հերոս տղաների մասին, որոնց վերադարձը ուղղակի օր առաջ անհրաժեշտություն է, կենսական անհրաժեշտություն է։ Բայց ցավոք սրտի իրենց ուժերից վեր է այդ ամենը իրականացնել։ Ստեյության առավոտյան կառավարության անդամները գալիս են աշխատանքի, նրանք ձեր կողքով անցնելուց մոտեցել են, չեն մոտեցել։ Գիտեք, իրականում կառավարության անդամ աշխատակիցներ, որ ասեմ, պարզ շարքային աշխատակիցներ, որոնք այդքան էլ շատ չեն որ մտել են, մնացածը դե արդեն սովորել են, գաղտագողի են մտնում։ Այդ 2018 թվականին էր քարոշական PR կամպանիաների ժամանակ կառավարության նիստերից հետո ելնել, քայլել, 2018-ին էր Արայիկ Հարությունյանը մի անգամ մետրոնից տես նկարվել։ Հիմա բավականին իրանք վայելքով կարողանում են ուղղակի ետնամուտքերով մտնել։ Այդ իրենց ամենամեծ ողբերգությունն է, որ ասում ենք պետք է հեռանա, փաստացի նրանք հեռացել են, քանի որ ետնամուտքով են մտնում հսկայական շարասյուններով։ Նաև Կիմ Բալայանն է այսօր միացել առաջին տպավորությունը, երբ լսեցիք, որ թե առաջին Կիմ Բալայանին համոզել, որպեսզի չմիանա, մի քիչ պահանջը նաև հավելել է Սահմանադրական կարգի տապալման հաշվառուն Կիմ Բալայանի տարիքը նաև առողջականը շատ խնդրեցի որ չմիանա բայց անդրդվելի է կարծես չեմ կարող այդքան այսինքն առողջապանից Գարիկ հետ փորձում ենք համոզել որ չմիանա